Արմավիրի մարզպետ Էդվարդ Հովանիսյանը սկսել է համայնքային այցերը, մարզպետը նախ ծանոթանում է սուբվենցիոն ծրագրով իրականացվող աշխատանքներին։ Զարթոնք համայնքում Էդվարդ Հովանիսյանը ծանոթացավ մանկապարտեզի կառուցման աշխատանքներին, որի մեկնարկը տրվել է 2020 թվականին։ Մանկապարտեզի կառուցման գումարը կազմում է 99 776 000 դրամ, որի 50% համայնքի ներդրումն է, 50%-ը սուբվենցիոն ծրագրի շրջանակներում պետական բյուջեի միջոցներից է։ Կառուցվում է 1 հարկանի տիպային մանկապարտեզ 75 երեխաների համար։ Մարզպետի հաջորդ կանգառը Գայ համայնքում է, այստեղ նույնպես իրականացվում է մանկապարտեզի կառուցման աշխատանքներ։ 381 ու 389 դրամ ընդհանուր արժողությամբ մանկապարտեզի շենքը բաղկացած կլինի 4 մասնաշենքից, կիրականացվի նաև տարածքի բարեկարգման աշխատանքներ։ Կառուցման համար հատկացված գումարը կրկին 50-50 չափաբաժնով է։ Սուբվենցիոն ծրագրի շրջանակներում 64 283 000 դրամ արժողությամբ 50 երեխայի համար մանկապարտեզ է կառուցվում նաև Արևաշատ համայնքում, գումարը հատկացվել է 50-50 համամասնությամբ համայնքի և պետական բյուջեի միջոցներից։ Դրանք 3-ն էլ մանկապարտեզներ են, որոնք մոտավորապես 50% ավարտական աստիճանում են գտնվում։ Այդպես, շրջայցերը մշտապես են լինելու, հատկապես սուբվենցիոն ծրագրերով իրականացվող աշխատանքների մասով, դրանք գտնվելու են իմ անմիջական ուշադրության ներքո։ Արմավիրի մարզպետ Էդվարդ Հովանիսյանը, չնայած պաշտոնավարման կարճ ժամանակահատվածին, հասցրել է ծանոթանալ մարզի խնդիրներին, դրանք ըստ առաջնահերթության կուսումնասիրվեն և լուծման ճանապարհներ կկազմվեն։ Մարզի բոլոր խնդիրներին գրեթե ծանոթ եմ, ամենայն դեպս այդպես եմ կարծում, նույն ոռոգման, նույն խաղողի մթերման մտորումներումս արդեն ձևակերպել եմ այն անելիքները, սակայն դեռ դրանք առարկայացնելու և ավելի գործողությունները մշակելու գործընթացին դեռ չեմ հասցրել։ Հաշվի առեք, որ ընդամենը մի քանի օր է պաշտոնավորում եմ, հա, կարծում եմ, որ շատ լավ է, որ խնդիրներին լինելով մարզի բնակիչ ծանոթ եմ և դրանք ավելի ճիշտ պատկերացնելու առումով, ճիշտ ընկալման առումով ավելի հեշտ կլինի ինձ համար։ Խնդիրները հիմնականում երկու մասի են բաժանված, համայնքային և, այսպես ասած, հանրապետական նշանակության, այսինքն խնդիրներ, որոնք հնարավոր է լուծել համայնքային միջոցներով, տեղական հնարավորություններով և խնդիրներ, որոնց համար պարտադիր պետք է կառավարության աջակցությունը։ Բնականաբար մենք ձևակերպել ենք մեր համար խնդիրների առաջնահերթությունը և հերթական մեր ծրագրերը, գործողությունները ուղված են լինելու հենց դրանց լուծմանը։ Ինչպես գիտեք, Արմավիրի մարզում տեղի ունեցել համայնքների խոշորացում և առաջիկայում մենք համայնքների խոշորացված համայնքների զարգացման ծրագրերի շրջանակներում արդեն ավելի առարկայական կհստակեցնենք և կձևակերպենք մեր այն թիրախային ուղղությունները, որոնք առաջնային են։ Հաշվի առնելով, որ Արմավիրի գյուղատուն տեսական մարզ է, հնարավոր բոլոր միջոցառումները կիրականացվեն, որպեսզի գալիք գյուղատուն տեսական տարում գյուղացիական տնտեսությունների հոգսերը թեթևացվեն, ասաց Արմավիրի մարզպետ Էդվարդ Հովանիսյանը։